Այստեղից ընդամենը մի քանի կիլոմետր հեռու 1001 եկեղեցիների քաղաքն է, Բագրատունիների թագավորության մայրաքաղաքը Անին։ Իսկ այս եկեղեցին, որը թվագրվում է 5-րդ դարով, որոշ ուսումնասիրողներ նշում են 4-րդ դարը։ Վաղ քրիստոնեական շրջանի հայկական դասական ճարտարապետության ու կառուցողական արվեստի նվաճումներից է, պարգև բոլոր ուսումնասիրողների համար։ Կառույց, որը իր պատմությամբ շղաշված է գաղտնիությամբ ու խորհրդավորությամբ։ Բաց երկնքի տակ երերույթի տաճարն է։ Շիրակի մարզկենտրոն Գյումրիից մոտավորապես 50 կիլոմետր հեռավորության վրա Ախուրյան գետի ձախափին է գտնվում Անի Պեմզա գյուղը, որին հարակից տարածքում արևելյան ուղղությամբ բարձրադիր հատվածում է կառուցված վաղ քրիստոնեական շրջանի գեղեցկագույն կառույցներից մեկը, 5-րդ դարի երերույթի ճարտարապետական համալիրը, որը կրել է նաև երերույթի Սուրբ Աստվածածին, Կարապետի և Նախավկայի վկայարան, նաև Սուրբ Երրորդություն անվանումները։ Երերույթ քնավայրը զբաղեցնում է մոտավորապես 7 հեկտար տարածք, ինքը շատ բազմաշերտ հուշարձան է, երևի բոլորին հայտնի է երերույթի բազիլիկը, եռանավ բազիլիկը, շատ յուրահատուկ կառույց է Հայաստանի հայկական ճարտարապետության մեջ, նախ նրանով, որ ինքը տարբերվում է մյուս բազիլիկներից, ունի գետնախարիս բարձր աստիճաններով, երևի չկա այս քանակի աստիճաններով գետնախարիս ունեցող բազիլիկներ, ցավոք դե մեզ ինքը շատ ավերակ է հասել եւ քիչ տեղեկատվություն կա, որպիսի ունենանք մենք վերակազմությունը եկեղեցու։ Վերականգնման աշխատանքներն են ընթանում ամրակայման եւ միայն կարողանում ենք ամրացնել տաճարը, որովհետեւ չկա այն տեղեկատվությունը, կորցրել ենք, ինչպիսին է եղել տաճարը։ Երերուկի համալիրի հուշարձանը խմբերի մեջ է մտնում նաև Պարիսպը, տաճարի հյուսիս և արևելք։ Այս հնավայրում է նարարված նաև ժայռափոր սենյակները, որոնք գուցե և եղել են դեռևս վաղ քրիստոնեական շինություններ։ Կա նաև մի փոքր կառույց երկթեք տանիքով, տարբեր մասնագետներ տարբեր են վերագրում, թե ջրամբար են որպես ֆունկցիա նշում, նաև դամբարան է նշվում։ 2009 թվականից այստեղ կատարվել են պեղումներ Պատրիկ Տոնապետյանի գլխավորությամբ, Ֆրանսիայի հետ համագործակցելով, եւ իրանք շատ հետաքրքրված էին նաեւ այդ փոքր կառույցի ֆունկցիայով, ինչ կիրառություն է ունեցել, եւ նրանք են առաջ բերել ամբարանի վարկածը։ Կասնիներոր դարում այլ կառույցներ նույնպես կառուցվել են, բնակավայր է եղել եւ կիրառել են տեղի քարը, այդ իսկ պատճառով նաեւ կորցրել ենք որոշակի ինֆորմացիաներ հուշարձանի վերաբերյալ։ Հետաքրքիր է, որ հսկայական այս կառույցի մասին մեր պատմիչները տեղեկություններ չեն հաղորդում։ 1842 թվականին տեսնելով տաճարը, պատմաբան, հնագետ, մատենագետ Հովանես Եպիսկոպոս Շահ Խաթունյանցը այն անվանել է ամենապայծառ հոյակապ եկեղեցի։ Երերույթն ուսումնասիրել են Նիկողայոս Մարն ու Թորոս Թորամանյանը։ Իդեպ, տաճարի կառուցման հետ կապված նրանք ունեցել են տարբեր կարծիքներ։ Թորամանյանը կարծում էր, որ շենքի ներքին ձևը հունական ստելլայի կամ բազիլիկի տիպն ունի, որը եթե ոչ նախաքրիստոնեական, ապա Հայաստանի քրիստոնեության սկզբին էր հիմնված, այսինքն մի պարս սրահ կրոնական արարողություններին հատուկ։ Մինչդեռ մառը տաճարի կառուցումը թվագրում է 5-րդ դարի վերջ, 6-րդ դարի սկզբով։ Այս տաճարը շատ կարևոր հուշարձան է Հայաստանի, ես կարծում կարող եմ ասեմ, որ ամենակարևոր է, կամ թե ամենակարևորների մեկն է, եւ մենք առաջին անգամ իտալացիները կանչվել են երկրաշարժից հետո
որ երկրաշարժերավ այս ուշարձանը վնասվեց եւ հայկական կարեւորությունը ցուցակ ստեղծեց այն ամենավնասված եւ ամենակարեւոր ուշարձանները։ Երերույքը այս ցուցակի մեջ էր։ Եվ իտալացիները հստեր եկել են Պոլիտեխնիկո դի Միլանոից եւ Վենետիկի համալսարանից, որպեսզի սկսեն հետազոտությունը։ Դեր այս ուշարձանը մի քանի անգամ է վերանորոգվել։ Առաջին անգամը 1928-ին Քայնդեր Պորտալի միջև այն բադերը դերել են եւ ներսում նույնպես շատ մեծ աշխատանք են արել։ Հետո նորեն 50 տարիները չապակրեցին ուշարձանը եւ նախագիծ են սարքել, բայց այնտեղ ինչքան որ հասկացանք աշխատանքը չէր իրականացված։ Եվ հետո սկսած են աշխատել նորեն 87-ին։ Եվ այն ժամանակը աշտարակի ներքևի մասերը սարքեցին։ 1995-ը World Monument Fund-ը եկավ Հայաստանում եւ ուզեցան վերանորոգել ուշարձանը։ Մի մարդ կար Գյումրից, որ շատ էր սիրում ուշարձանը, եկավ աշխատել Ամերիկայում եւ գտավ մի քանի ֆինանսավորները, որպեսի ամրագայի այս եկեղեցինը, բայց այն ժամանակը ոչ մի բան չկար եւ այլն օգտագործեց բանը երկատագիցը երկատները, որ շատ դեղեր էին եւ նույնպես լավ չէր ուշարձանի համար եւ մենք աշխատել ենք, որպեսզի այս խնդիրը լուծենք 2002 Իկոմոս, ՈՒՆԵՍԿՕ եւ իտալական ուշարձանների եւ մշակույթի կտրոնը միասին աշխատեցինք, որպեսզի ամրագրենք ուշարձանը եւ նույնպես նույն ֆիրման, որը հիմա իրականացնում է աշխատանքները, 2002 այստեղ աշխատեց։ երկուազարտասնեինը մշակույթի նախարարությունը որոշեց, որ նորեն նախագիծ արվի եւ Հայաստանի ճարտարապետական եւ շինարական ֆակուլտետ ՊանոՆուակա կազմակերպեց մի քանի մասնակետ կանչեց Իտալիայից եւ իր մասնակետները, այսինքն Ալանտարյանը Հրությունյան, ես եւ Լորենցա Պետրինի միասին հետազոտեցինք ուշարձանը։ Եվ այսինքն ամենակարևորը անել, որպեսզի այս ուշարձանը կարողանա դիմանալ քալ երկրաշարժներ։ Հիմա նույնիսկ եթե վերանորոգվել է ժամանակ մի ընթացքում, իր պատերը պարապ է մնացել եւ թույլը։ Հիմա մենք աշխատում ենք, որ ներս մտնենք, պիտի տեսնենք, որ աշխատում ենք, որպեսզի սերեսկենք գիրը ու շաղախը պատերի մեջը, որպեսզի այս պատը պիտի վերադառնա ինչպես էր մի անգամից։ Շատ զոր եւ պիտի կարողանա դիմանալ։ Հավ այստեղ նույնպես կարելի է տեսնել այն հին վերանորոգումները, այսինքն 1928-ը այս պատեր այս լին բրիտերին կարերը թերած են, եւ այստեղը թերած էին բետոն, ցեմենտը, որ շատ դեղեր էր, եւ հիմա մենք քանդեցինք եւ նոր շերտը պիտի ստանանք, որպեսզի սիկա պիտի չերևա։ Վերանորոգումի մոտեցումը սա է, որ պետք է որ առանցացնես այն նոր քարերը, բայց ոչ թե այնքան շատ, այսինքն պետք է մոդիգից տեսնես, եթե ոչ որ մտնում ես ավելի արագ տեսնում ես վերանորոգումը, քան թե ուշարձանը։ Ուշարձանը պետք է տեսնես առաջ եւ վերանորոգումը պետք է շատ չերևա։ Հիմա այստեղ դուք այս շլանգերը տեսնում եք։ Հիմա մենք լավ մաքրում ենք քարերի միջևը եւ տնում ենք այս շլանգները, որպեսզի ներսը մտնենք շաղախ։ Այս շաղախը ստացում ենք օգտագործելով գիրը եւ պեմպսայի փոշի։ Այստերը ներքևը այսպիսի, այսինքն խորությամբ արդեն ժայռը կա։
Եվ մենք հիմա մի քիչ ազատեցինք եւ քարերը լցրել ենք, որպեսզի ջուրը ունի դեղը, որ հեռանա պատից։ Նշեցիք, որ ժայռ է, այսինքն այլ կառույցի հետքեր չունենք։ Կառույցը հենց ինքն է եւ որևէ այլ շինության վրա չի բարձրացել։ Եվ ասիկա նույնպես հետաքրքիր է, այսինքն բոլոր հայկական ուշարձանները, ուր ես արիթ եմ ունեցել դեսնել հիմքերը, դեսել եմ, որ հիմքերը շաղաղ չունենան, միայն մի քանի քարեր են դերել առանց շաղաղ։ Որ երկնաշարժ կար, պետք էր թույլ լիներ, որպեսզի վերևի կառույցը մնար։ Եթե շատ հազ տեսանում, ուրիշ շարժյունք ես անում եւ ավելի վնասնում ես ուշարձան։ Տանիկը ոչ մի բան չանենք։ Հիմա այն 2002 որ աշխատել ենք, այնտեղ վերևի մասը արդեն փակեցին գրաշարախով։ Հիմա մարդիկը քննարկում են ինչու բերում եք գիրը Իտալիայից։ Պարզապես այստեղ Հայաստանում մենք ունենք շատ լավ ընդդիր գրակարը, բայց չկա գործարանը, որ ուր լավ գիրը ստանալու են։ Ես անընդհատ առաջարկում եմ, եթե ֆինանսավորող կա, թող այս գրի արտադրումը ստեղծվի նորեն Հայաստանում, որովհետև մենք ստիպված բերում ենք Իտալիայից։ Վերանորոգումի ընթացքում նյութերի որակը շատ կարևոր է, եւ նույնպես կարևոր է շատ մաքուր աշխատանք անել։ Այդերը, որ տեսնում եք, այն ցեմենտի հետքերը, որ թողել են անցած վերանորոգումներից, հիմա մենք փորձենք մաքրել, բայց մաքրել հետո շատ դժվար է։ Մեկ ցավալի հանգամանքի պետք է անդրադառնամ, տեսնում ենք քարերի վրա հետքերը, սրանք մաքրվելու են, թե մնալու են։ Լավ, սրա մաքրելը դժվար է, որովհետև շատ խոր են։ Հիմա նախատեսվածը, որ մենք ամբողջական վերանորոգենք, որ մինչև վերջը պիտի ունենանք աշխատանքը, ավազի փոշիով մի քիչ ծածկելու ուղղակի եւ ծածկենք, բայց անպայման պիտի հանենք այս հետքերը, այն վատ շաղախի հետքերը։ Հազար 1928-ը մենք լուսանեկարներ ունենք, վերանորոգեցինք այս ամբողջական մասը, եւ այս յունը դերել են եւ նույնպես հոյակը եւ բազաները։ Սա եւ նա։ Այնտեղ որ տեսնենք, մենք միայն փոքր մնացորդ ունենք, ինչպես էր այս բազան, որը համեմատում է Անիկա։ Հիմա մենք նորեն պիտի տնենք նոր բազաներ այս կողմ նույնպես, բայց այստեղ պիտի պահպանենք իր մնացորդը։ Այս մասը սյուները կային, բայց չեն պահպանել եւ բազաները չկան եւ դժվար է տարբեր առաջարկներ կանի։ Ինչպես է, բայց դեռ ոչ մի վստահություն չկա։ Այն ամրապցումները դրածենք 2002-ս, այսինքն հիմա այն երկաթի մասը շատ սիրուն չի, բայց այն ժամանակները շատ դժվար էր նյութերը գտնել եւ այլն, եւ այն երկաթները մինչեւ ներս են մտնում մի քանի մետր, եւ կապում են պատը, որովհետեւ այս պատը բացվում էր, որովհետեւ վերևը կամար չկա, փլվեց։ Այսինքն մնալու են, թե ինչ որ ձևով փոխելու են։ Մնալու են։ Հիմա այս նոր աշխատանքները նույնպես այս BC ամրացությունները պիտի անենք մյուս կողմերը եւ այլն, բայց հիմա տեխնոլոգիան ավելի զարգացել է եւ պիտի չի Երևան։ Այս ստիլոպատը միայն էսթետիկապես է տրած, այսինքն չի բերում շարժանի ծառությունը, եւ մենք որոշեցինք վերանորոգել այսպես։ Տեսնում եք, հիմա դեռ չվերջացած է աշխատանքը, բայց այսինքն որ մի բան մաս բակասումը մենք օգտագործում ենք հին քարերը, եւ պիտի լավ հետո կբզվի, եւ այսպես պիտի չի Երևա, որ մեր աշխատանքը աշխատենք, որպեսի բահպանենք այնքան շատ իր նյութերը, իր ֆորմաները։
Կառույցի վրա փորագրված արձանագրությունները վերաբերում են տաճարի նորոգմանը։ Դրանցից մեկում ասվում է Քահանա Հակոբի կողմից հանուն կարապետի եւ նախավկայի կառույցի նորոգման մասին։ Մյուսում նշվում է 11-րդ դարում Բագրատունյաց Հովանես Սմբատ արքայի կնոջ կողմից ձեռնարկված նորոգման աշխատանքների մասին։ Հունարեն արձանագրություն կա, որի թարգմանությունը հետեւյալն է. «Քո տանը վայելու չէ սրբություն, ով տեր, երկայն օրերով»։ Տաճարի նորոգման ամրակայման աշխատանքները պլանավորվում էին դեռ մի քանի տարի առաջ, քանի որ ընթացիկ ուսումնասիրությունները եւ մշտադիտարկումները ցույց էին տալիս, որ կարիք կա։ Եվ նախարարության պատվերով ճարտարապետության եւ շինարարության ազգային համալսարանը սկսեց երյուրքի նախագծման աշխատանքները, որում ընդգրկվեցին նաեւ արտասահմանյան իտալացի մասնագետներ։ Նախագիծը ունենալուց հետո արդեն նախարարությունը նաեւ սկսեց այլ աղբյուրներ փնտրել ֆինանսավորման, ոչ միայն այսինքն պետական բյուջեով, այլ նաև այլ աղբյուրներից, եւ նախարարության ենթակայության պատմամշակութային ժառանգության գիտահետ ազոտական կենտրոն ՊՈԱԿ-ը դիմել էր ամերիկյան դեսպանների մշակութային ժառանգության արժեքների պահպանության այդ դրամաշնորին, եւ ունեցանք ուրախություն մեզ ֆինանսավորում առաջին տարվա համար։ Աշխատանքները արդեն, ինչպես տեսնում եք, մեկնարկել են եւ դրանք շարունակական են լինելու։ Արդեն կքննարկենք նաեւ դեսպանատան հետ շարունակական ֆինանսավորման պարագայում աշխատանքները կշարունակվեն նույն աղբյուրից, եթե ոչ, նախարարությունը, պետությունը կամ պետական բյուջեից միջոցներ կհատկացվի կամ այլ աղբյուրներից կգտնվի, բայց կարող ենք վստահորեն ասել, որ շարունակվելու են աշխատանքները եւ նախագծով նախատեսված բոլոր աշխատանքները իրականացվելու են։ Իհարկե այստեղ ուզում եմ հատուկ շեշտել, որ բոլոր աշխատանքները չեն նշանակում, որ տաճարը ամբողջությամբ պիտի վերականգնվի, այլ նախագիծը միտված է ամրակայել, նորոգել մասնակի փոքր հատվածներ կամ որ կվերականգնվեն, բայց ընդհանուր առմամբ արտաքին տեսքը գրեթե չի փոփոխվելու։ Մեր նպատակն է պահպանությունը ապահովել, ամրակայումը, հետագա վիճակի վատթարացումը, որպեսզի կարողանանք անխաթար փոխանցենք արդեն մեր հաջորդ սերունդներին այն տեսքով, ինչպիսին որ ունենք։ Համայնքի հետ լավ համագործակցություն ունենք, որպեսզի տարածքը դառնա պատմամշակութային արգելոց, եւ կառավարության համապատասխան որոշումը արդեն շրջանառվում է։ Այս տարի պիտի որ ունենանք արդեն երերույթին հատուկ արգելոցի կարգավիճակ կստանա։ Երերույթը գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում, որպեսզի կարողանանք պատշաճ պահպանություն ապահովել նաեւ վերականգնման եւ նորոգման աշխատանքներից հետո։ Շատ եմ սիրում երերույթի տաճարը, բազմաթիվ անգամներ այցելել եմ։ Հայկական ճարտարապետության կարկառուն յուրօրինակ տեսակ է երերույթը։ Երբ որ դրսից Սփյուռքից ունենում ենք ընկերներ, բարեկամներ, հյուրեր են գալիս, անպայման հրավիրում ենք իրենց, ցուցենք տալիս, պատմում ենք մեր հայկական մշակույթի մասին։ Մեր վանկը կոչվում է երևույթի տաճար, 5-րդ տարի վանկ է։ Ու տես ոնց վերանորոգեցին, ընդիր ձեռքերով ամեն ինչով սարքեցին։ Հիասքանչ այս կառույցը այցելուների պակաս չունի, իսկ վերանորոգման աշխատանքներից հետո այն ավելի գրավիչ կլինի ու կներկայանա պահպանված իր ամբողջ գեղեցկությամբ։ Բաց երկնքի տակ երևույթի տաճարներ։